Pare Bolorin. Pare Bolorin, այսօր ձեզ կներկայացնենք Amazon-ի պատվիրներ։ Այո, Amazon-ից պատվերներ են կարել, Արիանան ուզում էր ցույց տա, թե ինչ ենք իր համար պատվիրել, չէ՞։ Դե ինչ, հիմա բացենք։ Այ հիմա բացեցինք։ Ինչ կա։ Ունենք Touchland hand sanitizer, այսինքն ձեռքերին փչելու է թե քսելու համար։ Ա փչելու։ Ինչքան գիտեմ, ալկոգել են ասում Հայաստանում, չէ՞։ Դրան չգիտեմ։ Այսինքն 3 հատ է գալիս։ 3 հատ է դուփի մեջ։ Առաջինը ինչ հոտ ունի։ Very bliss agrats. Այսինքն strawberry blueberry hotelo. Հատապտուղների հոտ, չէ՞, հատապտուղների։ Երկրորդը դա դեղցի հոտ է գալի։ Այո, peach։ Իս երրորդը ձմերուկի հոտ է գալիս։ Լավը կլինի։ Հա։ Ուզում ես բացես, տեսնենք ոնց է։ Հա։ Ուղղակի պետք է ձեռքով սենց հպես ու գա։ Ա, չէ։ Լավ, ցույց տեսնեմ։ Ոնց է աշխատում։ Օ, փչելու, փչովի է, հա։ Լավն է հոտը։ Նենց ելակի հոտ է գալիս։ Այդի հատապտուղներինն էր, չէ։ Հա, berry bliss է գրած։ Իսկ մյուսը ինչ ունենք տուփում։ Մյուսը տուփում ունենք էսի։ Այսինքն պայուսակ է, մեջը ինչեր ունենք։ Travel size, չէ՞։ Ճանապարհորդելու համար է։ Բանա։ Բացա թե պիտի բացենք մկրատով։ Ա, չէ, sense price։ Ուրեմն առաջին բանը, որ կա ստեղ գրածա, body wash, մարմնի շամպու, հա, body wash։ Մյուսը հետո կա էսի, ինչ գրածա, bright cream, երեսի թե մարմնի կրեմ, երկուսի համար։ Հոտը լավնա։ Հա, այնց քաղցր հոտա գալիս։ Իսկ հետո գալիս է սենց փչելու սպրեյը։ Նույն հոտն ունի բոլոր, հա՞, թե տարբեր են հոտերը։ I think նույն հոտն է։ Լավ հոտ է գալիս։ Լավն է։ Հավանել ես քո պատվերները։ Էլի պատվերներ ունենք, մյուսը որ գա մեր պատվերը, մենք նորից տեսանյութ կնկարահանենք եւ ձեզ հետ կկիսվենք, չէ՞։ Շնորհակալություն դիտելու համար, կհանդիպենք շուտով։ Ստեսություն։ Ստեսություն։